Երկրի թիվ 1 talk show-ի ժամը եկել է, Սակի Սաբաց լուսամուտներն է բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Երևան, Թբիլիսյան խճուղու այս 3 շենքերի բնակիչները մշտապես դրսում հավաքված քննարկում են իրենց հետագա անելիքները։ Դուրս ակալի հանրակացանից 36 տարի ապրել են, տեղափոխել են շենք, որը դիպում մեզի տուն են տվել։ Հիմա ստեղեցել են հանում։ Մանկատան նախկին սաները 20 տարուց ավելի պայքարում են իրենց հասանելիք բնակարանների համար։ Ժամանակի ընթացքում ձայները բարձրանում են, հասնում պետական կառույցներին ու խնդիրը ժամանակավոր հանդարտվում է, բայց լուծում չի ստանում։ Բաց, այդ կնիկն ասմա ես որտեղ ես դեմ որ ուզում եք փող, հաշվի համար տվեք, ես ձեր հաշվի համարին փոխանցեմ։ Ի՞նչ հաշվի համար։ Իրանք հաշվի համարն է չեն ուզում։ Մանկատան սաներից բացի այս 3 շենքում ապրում են նաև այլ քաղաքացիներ, որոնք ևս այսօր երկրի թիվ 1 talk show-ի տաղավարից կխոսեն, թե ինչու տարիներից եկած այս խնդիրը դեռ լուծում չի ստացել։ 3 շենքի բնակիչները Կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր ուշադրության կենտրոնում այսօր Թբիլիսյան խճուղում գտնվող միանգամից 3 շենքեր են։ 3 կոտորակ 2-ը, 3 կոտորակ 14-ը եւ պարզապես 3-ը։ Երրորդ շենքից մեր առաջին մասնակիցը միակն է, որպես մանկատան սան, որը դեռ չի կարողացել սեփականաշնորհել բնակարանը։ Դավիթ Չիժիկյանն է միանում մեզ։ Բարի երեկո, Դավիթ։ Եվ այսպես այս 3 շենքերից 2-ում առնվազն դուք եղել եք։ Հիմա 3-ում եք, նախկինում եղել եք 3 կոտորակ 2-ում։ Եղել եմ։ Որքան ժամանակ եք 3 կոտորակ 2-ում ապրել։ Մոտ 2-3 տարի։ Եվ ի՞նչ պայմաններում եւ ինչպես հայտնվեցիք Թբիլիսյան 3-ում։ Թբիլիսյան 3-ում հայտնվեցի պետական կազմակերպությունը բացեց, որ ֆորումը կազմակերպության հիմնամարին խումբ հավաքվեց, որը ծնողազուրկ երկու կողմանի ծնողազուրկ երեխաներին տները ապահով են։ Դուք երկու կողմանի ծնողազուրկ եք։ Իհարկե։ Որ տարիքից եք մանկատանը եղել։ Ես մանկամասուրից եմ տեղափոխվել, նույնիսկ մինչև հիմա շփվում եմ իմ մանկամասուրի դասատուի կամ մնացած դասատուների հետ։ Ահա, այսինքն դուք երբեք ձեր ծնողներին չեք տեսել կամ առնվազն չեք հիշում, ովքեր են նրանք։ Տեսել եմ, տեսել եմ, բայց դա ոչ մի հարցի լուծում չի եղել։ Ահա։ Ուղղակի ես ձգտել եմ, գտել եմ ու այդ է եղել։ Իմ սրտի բավարարության համար եմ ուզեցել ճանաչեմ մայրս կամ հայրս ով եմ, մորս ճանաչել եմ եւ թողել գնացել եմ։ Որ տարիքում եք մորս։ 11-12 տարի։ Եվ դա ձեր նախաձեռնությունն է եղել գտնել ծանոթանալ։ Ամեն մի երեխա իր սրտու խորքում պահում է իր մայր ով է ծնե կամ հայրը ով է, որ գտնի, հասկանա իր խնդիրը, ինչու՞ հորը չկարողացա գտնել, թե չուզեցի։ Էլ ցանկություններ չառաջացավ, որտեվ նկատեցի մայրիկիս ուղղությամբ ինքը նոր ընտանիքը կազմի, այդ ընտանիքը չքայքայելու համար կամ խոսքի, որպես պատճառաբանություն չդառնամ, ավելի լավ էր չզորք դիրք դնել։ Այսինքն դուք դա հասկանում եք 11 տարեկանում, բայց ձեր մայրը ձեզ ընթացքում ես 12-11 տարեկանում որ գտա, դրանից հետո էլի մանկատանը շարունակական ապրել եմ, բայց այդ հանգամանքները ոնց ստացվավ գտա, կուզենայի հակերջ լիներ, որտեվ իմ ապրումների զգացմունքների մեջ մի քիչ մոլորվում եմ, իհարկե ճնշվում եմ։ Ուզում եք ես կարող եմ ընդհանրապես բաց թողել այդ հատվածը, որպեսզի ձեզ համար ավելորդ անգամ… Ցավոք պետք է հասկանալ, որ
մեզանից յուրաքանչյուրը ունի իր ապրումները, որոնք նախկինում կարող են նաև այս տեսակ ցավեցնել։ Մեր ադմինիստրատիվ խումբը հիմա փորձում է Դավիթի հոգեվիճակը բերել ավելի կայուն վիճակի։ Ես ուզում եմ շարունակել մի տեսանյութով, որը Դավիթը մեր նկարանող խմբին ներկայացրել է իր պայմանների առումով Թբիլիսյան խճուղում։ Սա Թբիլիսյան խճուղի 3 շենքն է, որտեղ որ Դավիթը տեղափոխվել է Թբիլիսյան խճուղի 3 կոտորակ 2-ում ապրելուց 2 տարի անց։ Ես իմ ուժերով եմ այս հավաքել, ռեմոնտ եմ արել իմ ժամանակվա ընթացքում, պահարան եմ պատի հավաքել։ Հիմա 4 տարուց հետո եկել եմ, այդ կարանտինի պատճառը, որ գրանիցա չէի կարողանում անցնել, դրա պատճառով մնացել եմ 4 տարի Ռուսաստան, որը խոսքի օրինակ նայում եմ, ինչպես միշտ կրիշ է կաթումը, այսի ճաքերնա կրիշը, որ գիպսագարդոն արած, կրիշ ու գիպսագարդոն, խապուստի ձևով կարծել եմ, ոնց ասած, մեզ վրեն տալ, կվարտալի հետ կապված էլ նույն կերպ, խոսքի ընդեղ առաջին հարգեն տվե, զասարենին ամբողջ շենքի հլնումա երեխեքի տները, այդ երեխեքը ինչքան բողոքեցին, չբողոքեցին, էլի նույնն է, վերանորոգման խնդիր է, որը ինձ գումարը չունեմ, որ խոսքի վերանորոգեմ, ընթացքում նայում եմ, պետությունը ինձ իրավունքներ չի տալիս, որ սեփականաշնորեն, որ իմանամ իմնա, իմ համար ինչ-որ պայմաններ ստեղծել։ Վաճառ եմ բռնում իբր թե 18 թվից, եթե խոսքի օրինակ լուսի կամ ջրի կամ տարածքի վաճառները ունես, չեկերը ունես, ուրեմն ուժի մեջ է մտնում քո իրավունքները։ Իմ խախտումները ընես չեղե, ես առաջին պայմանագրով եմ, ոնց ասած, կնքե երկրորդ պայմանագիր էլ ա եղե, այդ երկրորդ պայմանագրի հիմնան վրան ես ստե չեմ եղե։ Այսպիսին էր Դավիթի մտորումները մեր հանդիպման ժամանակ, ինձ հուշում են, որ Դավիթի հոգեվիճակն արդեն կայուն է և նա մեզ կարող է միանալ, եկեք խնդրենք Դավիթին վերադառնալ տաղավար։ Համեցեք Դավիթ։ Ես նախ ուզում եմ ներողություն խնդրել, եթե ինչ-որ մի հարցով ձեզ ցավեցրեցի, դրա միտումը բացարձակ չունեի։ Եվ ընդհանրապես լոկ ուզում էի հասկանալ, որպեսզի հեռուստադիտողին էլ հասկանալի լիներ ձեզ այդ պատահածը, բացարձակ չէի ուզում որևէ կերպ ձեզ տանել անցյալ, որտեղ ոնց հասկանում եմ ցավերը այնքան էին, որ դուք դուրս եկաք տաղավարից։ Վերադառնանք շենքին 3-ին Թբիլիսյան խճուղի, որտեղ դուք ունեք բնակարան, ասացիք տեսանյութում, որ բացակայել եք COVID-19-ի պատճառով համավարակին եղել եք Ռուսաստանի Դաշնությունում, չեք կարողացել սահմանը հատել, վերադառնալ։ Դա ի՞նչ խնդրի առաջ է ձեզ կանգնեցրել, դա չհասկացա։ Որ բնակարանը հատկացնում են, ես ընտանիք եմ կազմում, ընտանիքը սպայելու համար այստեղ աշխատանք գտնելը կամ աշխատանքի տերմինը այստեղ շատ ճնշող է, որը մարդու իրավիճակը չեն հասկանում, չեն ուզում ընդունեն, ինչքան կարողանում է, անում է, թո անի, այնքան որ ընտանիք կարողանա պահի։ Ովքեր են ձեզ հետ ապրել այս նույն տարածքում, այս տանը։ Ես, իմ կինս, իմ աղջիկը ապրել ենք 16-17 թվերին, կարողացել եմ, ոնց ասած, Ռուսաստանի վրով գործ հայթայթեմ, որ ընդեղ աշխատեմ, ավելի մեծ գումար ու հասկանալի միջոցները շատ էր, որ թեթև էր գործը։ Պարոն Դավիթ, ենթադրեք որոշում եք կայացրել, որ Ռուսաստանում ձեզ համար ավելի լավ է, թե ինչ է կարել ընդեղ, ինչ չէ, դա ձեր անձնական գործն է։ Ինչպես է այդ անձնական գործը այսօր խանգարում Թբիլիսյան 3-ում բնակարանը սեփականաշնորելուն։ Ես, որ ետ վերադարձա, իմ հարևանուհուն զանգեց, ասեց սեփականաշնորում են, կարող ես գաս… Հարևաններից կոնկրետ ով ասեց, կհիշեք։ Աքսանան, Սիդերովա Աքսանան։ Ահա։ Ես այդ ամենը անակնկալի ընկա և շուտ վերադարձա, ինչը
այդ փոլի մեջ մասնակցեմ, կարողանամ հավատամ, որ այդ իմ սեփականությունն է։ Զանգը ստանալուց, Հայաստան վերադառնալուց եւ ձեր բացակայության միջեւ ինչքան ժամանակ էր անցել, այսինքն որքան էստեղ չէիք եղել։ 4 տարի։ Ահա։ Որևէ անգամ չեք եկել նույնիսկ Կարճատև։ Եկել եմ, ամեն տարի եկել եմ, գնացել եմ, ուղղակի այդ COVID-ի պատճառով այնպես ստացվավ, գրանիցաները փակեր, չեմ կարողացել։ Ես ճիշտ եմ հասկանում։ Ձեզ ասեցին, որ չեք տիրապետում, դրա համար չենք սեփականաշնորհում։ Դա հասկացանք առավել քան, որ արտագնա աշխատանքի եք եւ COVID-ի պատճառով այդ օրը կամ այդ ամիս չեկաք, բայց պատճառաբանությունը, որ դուք չեիք տիրապետում։ Նորա, նորա զանգահարում եղել, որ նոր եմ ես եկել, որ կարողացել եմ երեխեքը սեփականաշնորհ են։ Ձեզ ինչ պատճառաբանությամբ են, ձեր պատճառաբանությամբ են մերժում, դա ենք փորձում հասկանալ։ Ձեր բացակայության հետ դա կապ ունի, թե ոչ։ Դուք տեսանյութով նշեցիք, որ վարձավճարները 18 թվականից չմուծելու հետևանքով, ինչ-որ փաստաթուղթ ունեք, դրա մասին կասեք, պարոն։ Տարբեր ձևեր, տարբեր ձևով մեկնաբանեցին, օրինակ, սոցապնախարություն մոտիկացա, ասես, որ չեկերի հետ կապված, եթե դու մնակվել ես, կարող ես ապացուցես, որ բնակվել ես։ Դա նշանակում է տիրապետում, այսինքն իրենք ձեզ ասել են, քանի որ չես ապրել, չես սեփականաշնորհում, սակայն եկեք մի հատ ընդհանուր դրամաբանություն հասկանանք։ Հասկացա ես իրենց։ Այսինքն տիրապետ տվել են օգտագործման իրավունքով, այդ ընթացքում պիտի քաղաքացին տիրապետեր գույքին, ապրեր այնտեղ, որպեսզի կարողանա հետագայում շնորհ դա կարելի է նենց խոչընդոտներ ստեղծել լաբիրինթ, որ ոչ մի քաղաքացի դրա տակ չմտնի։ Պարոն Օրիջանյան, եկեք լսենք մարդկանցից մեկին, ով մեր նկարանող խմբին պատմել է, թե ինչպես է տեղի ունեցել առնվազն իր դեպքում սեփականաշնորհման գործընթացը։ Նունե Սիմոնյանն է եթերում։ Դե 2006 թվականի ծրագրով, պետական աջակցության ծրագրով բնակարանների ընդգրկվել է 2006 թվականին այս բնակարանները, որ ստացել ենք, առանց ջրի, առանց որևիցե մի նորմալ վերանորոգված, 2006 թվից մինչև 2015 թիվը մենք ջուր չենք ունեցել ընդհանրապես շենքում, ու մեզ պարտավորացնում էին, պարտադրում էին, որ պիտի ապրենք, եթե չապրենք, պիտի վերցնեն, եթե առանց ջրի դուք տուն եք տվել, մենք էլ փոքր երեխեք ունեինք փոքր, առաջ ջրի ոնց կարար մարդը այստեղ ապրել, լողանալ էր, դպրոց էր, բնականաբար պետք է գնար ուրիշ տեղ այդ մարդը ապրեր։ Մենք մեր ուժերով 150,000 երևի դրամ փող ենք ծախսել, ջրերը մեր ուժերով ջուր ենք քաշել, բայց էլի այդ ժամանակ էլի ջուր չունեինք։ Հետո այսօր հիմա ասում են թերություններ են գտել, խախտումներ է, կարևոր չեք ապրել, սեփ չենք սեփականացնում ձերը, դուք չեք ապրել, եթե դու ջուր չես տվել, այդ մարդը ոնց ապրի, էլ չեմ հաշվում տանիքը, ձնհալին, ամբողջ այդ ձնալի ջուրը լցվում է տները։ Ճանակնկալի եկա, ես զարմացա, զանգեց, ասեց, գնացեք կադաստր, զրոյական վերցրեք, եկեք, որ սեփականաշնորհում ենք բնակարանը, բայց ես էլ այնպես չի, որ խախտումներ չեմ արել, արել եմ, որովհետև ջուր չեմ ունեցա, չեմ ապրել։ Շատ անկեղծ պատասխան եւ շատ ռետորական հարց, եթե դուք տալիս եք բնակարան, որտեղ չկա կենցաղային մինիմալ պայման որպես ջուր, ինչպես պիտի ապրեին այդ քաղաքացիները։ Եվ որնա այդ պայմանների, հա, վերջիվերջո քաղաքացիները մի հատ հեռուստաշոու կար, Ford Boyar, հա, չգիտեմ, ջուրն էին ցատկում, ինչ-որ կենթանիների մեջից բանալի էին հանում, իմաստը որնա այդ խոչընդոտների ու պայմանների։ Հիմա պարոնը եղել է առանց նորական խնամքի մնացած երեխա, չէ՞։ Ահավասիկ տեսնում ենք, որ տարիներ, տասնամյակներ անց հասուն մարդը այդ կապակցությամբ հուզական վիճակում է։ Եթե մենք մտածում ենք, որ ապահովենք առանց ծնողական խնամքի մնացած այն ժամանակ երեխային բնակարանով, հա, որովհետև նա շատ մեծ բան կյանքում կորցրել է, գոնե մի լավություն անի կառավարությունը, արդյոք պետք է իրենց գլխացավանքները տալ, հա, կամ առհասարակ կարիքավոր քաղաքացին, տիկինը թեկուզ, ջուրը սենց, խախտում ինչ է նշանակում, ոնց կարողացել են ենցել ապրել, դա ի՞նչ պայմանն է։ Ես նաև ուզում եմ հասկանամ, ինչ է նշանակում ջուրը քաշեցինք, գումարը բնակիչներով հավաքեցինք, բայց միևնույնն է ջուր չունեցանք, ինչու։ Ես այս տրամբոտովս ինչքան գումար աշխատել եմ, ես առանձին պայծեզում եմ, առաջին պայծեզում եմ, նույնն երկրորդ պայծեզում եմ,
Այնտեղ երկրորդ պայծեզի ժողովուրդը մի քիչ խմբավորված են։ Ես իմ համար առանձին եմ քաշը, իմ վաստակած գումարով, դաժե այդ ժամանակվա ընթացքում երեխան ծնվել էր, կարողանում է էկոնոմիա անել, ինչա պայմաններս բարելավեի, որտեղ այս մի ոտով բարձանալը 7 հարկը։ Ինքս իրան ավելի շատ ցավերի մեջ է մտնում, վերքը բացվում էր, մի տարի մենակ մի տարվա ընթացքում բերևասկեք էի անում։ Այսինքն դուք ունեիք ջուր, տիկինն ունեն չուներ ջուր, հա, որ տարբեր մուտքերում էի ապրում։ Ինքս իրան չէին ունենում։ Լավ, եկեք մի քիչ առաջ գնանք, ձեր մասը, շենք 3-ը։ Ինչի՞ չէիք ունենում, եթե ջրագիծը կար։ Նասոսի ուժը չէր հերիքում։ Նասոսի ուժը չէր հերիքում։ Չէր հերիքում մինչև 7-րդ հարկ։ Գումար հավաքեք։ Ո՞վ էր ստիպում։ Այսպես ասած, Համայն կապետարանը գուցե։ Լիազորը ջերմուղից էին գալիս ասում, որ եթե կանեք, մաթազա մոտոր կդնենք։ Եվ մենք կգանք կտեղադրենք։ Այնքան էր մարդիկ ախար շատերը չէին բնակվում, ռեմոնտ էին անում, կամ խոսքի օրինակ ազատ էր։ Արմ Դավիթ, դուք պետք չի արդարանք։ Իսկ մենք առաջին բնակիչ։ Դուք մի արդարացեք։ Ինչու՞, տեսեք, հիմա ամբողջ խնդիրը հետ է ճիշտ բարեկ օգտագործում, որ Դավիթի մոտ այն վիճակն է ստեղծված, որ նա արդարանում է, ուզում է մանրամասն պատմել յուրաքանչյուր դրվակ կամ դետալ, որպեսզի հանկարծ ինքը մեղավոր չլինի եւ նա արդարացնում է պարզապես իր բացակայությունը, իր ոտքը, իր մնացած բոլոր հանգամանքները։ Մենք հասկանում ենք, դուք արդարանալու կարիք առնվազն այստեղ չունեք, Դավիթ։ Ես համար ուզում արդարանամ, եթե արդարանալու խնդիր լիներ, ես չէի անկեղծ ասել 4 տարի չեմ եղել։ Ես կարող եի գախնի պահել։ Պարոն Դավիթ, այս պահի դրությամբ տվյալ բնակարանը նախ եկեք, ուրեմն մենք Թբիլիսյան 3 ենք քննարկում, կան կոտորակով շենքեր, չէ՞։ Հետաքրքիր զուգակի կոտորակ 2, կոտորակ 14։ Կոտորակ 9 ցանկիցանում ենք հետաքրքիր զուգադիպությամբ, հենց Թբիլիսյան 3-ից, այսպես ածանցվում է 3 դրոպին հասցեն դատարանի շենքը։ Այսինքն պետությունը կարողացել է այդտեղ տեղավորել 2 դատարան, վերակրիչ վարչական եւ ներկայումս հակակոռուպցիոն դատարան։ Սակայն կողքի այդ մնացած կոտորակների խնդիրները չեն լուծվում։ Հիմա նայեք, ձեր տունը պատկանում է ըստ վերջին փաստաթղթի Հայաստանի Հանրապետությանը, ձեզ տրամադրել են անհատույց օգտագործմամբ, ճիշտ է։ Հիմա որն է տրամաբանությունը, որ պետությունը, որ այդ գույքը իրեն է պատկանում, նենց էլ չի, էլի, որ ինչ որ մասնավոր մեկին եւ այլն, պլյուս այլ հավակնոր չկա անհատույց օգտագործման տվյալ քաղաքացուն են տվել, խոչընդոտներ է ստեղծում, այդտեղ իմաստ ուղակի չկա։ Պարոն Ուրջանյան, կարծում եմ իմաստը իհարկե ենթադրաբար կարող ենք ասել, որովհետև հակառակ պատկերը չկա, ինչպես միշտ, որ մեզ պատասխանեն։ Իմաստ այն է, որ մյուս մանկատան սաները, ովքեր որ տուն չեն ունենում, ես այդպես եմ ենթադրում, որ իրենց համար հող են նախապատրաստում, որ ովքեր որ անբարեխղճորեն չեն ապրում տվյալ հատվածում, նրանց փոխարեն գան այն սաները, ովքեր նոր ավարտում են մանկատունը։ Այսինքն դրանով ապահովելով նրանց կեցության պայմանները, եւ այսօր իրոպեն բարեխղճությունը, այսինքն ընդամենը խաղա դրույքի նման մի բան է, շատ, եթե 100 ընտանիքի են ենթադրենք տվել, 100-ից ոչ 100-ն է տեղ կապրի, ազատված տարածքներում մենք հնարավորություն կունենանք, մենք ասելով նկատի ունեմ պետության, այսպես շահերը, հա, սպասարկող մարդկանց, հնարավորություն կունենանք տեղավորելու եւս մեկ քանակություն, որը նոր սերունդն է մանկատնից դուրս գալու։ Բայց այստեղ մի պետք է, տեսեք, բայցերի շարքը շատ է, եւ մենք դրանց կանրադառնանք ու այդ բայցերի ժանակում մեկ այլ խումբ մարդիկ են միանում պատմությանը, որոնք այս կամ այն կերպ առնչվում են լամպերի գործարանին։ Խոսքը հենց նրանց է վերաբերում։ Այդ մասին մենք կխոսենք դադարից հետո։ Մի
Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Թբիլիսյան խճուղի 3 շենքի բնակիչները ծեծել են բոլոր հնարավոր և շատ դեպքերում անհնարին դռները։ Դռնից այն կողմ պատասխան չկա, անարձագանք է։ Այսօր շենքի բնակիչների ոտքերը, ավելի ճիշտ մի քանիսինը, հասել է երկրից Հիվ 1-Թոք շոուի տաղավար։ Ես ուզում եմ այստեղ հրավիրել Թբիլիսյան խճուղի 3 կոտորակ 2 շենքում բնակվող Աշոտ Միքայելյանին, եկեք լսենք նրա պատմությունը եւս։ Բարի երեկո, պարոն Աշոտ, դուք ինչպես եք հայտնվել այս շենքում։ 1994 թվականին պատերազմի տարիներին մենք աշխատում ենք լամպերի գործանի։ Ես լամպերի գործանի հերթագրման, բնակարանների հերթագրման արտահերթի 6-րդ համարն է։ Ինչով էիք արտահերթում 6-րդը? Որպես արտահերթ, որպես մասնագիտական մասնագետ։ Ահա։ Ուրեմն, երբ որ ես դիմեցի լամպերի գործանի ադմինիստրացիային, ինձ պատասխանեցին, որ շենք շինություն չկա։ Ուրեմն, քանաքերում փողոցը չեմ հիշում, 19 շենքից հետո ուրեմն 21 շենքներ կառուցվում։ Այդ շենքը կառուցվել է մինչև 3-րդ հարկ, կողքը կանգնած է եղել այդ վերամբարձ կռունկը, այդ տարիներին և անսպասելի մի 6 ամիս հետո, երբ որ գնացել ենք, որ տեսնենք շենքի վիճակը, ինչա տեսել ենք, ոչ վերամբարձ կռունկը կա, որ շենքի պանելները կա, ոչ բան, հողը ծածկեն արել, փակել են լրիվ ամեն ինչով։ Մեզ լամպերի գործարանը ապահովեց 8 ընտանիքի, ապահովեց տվյալ Թբիլիսյան խճուղի 3/2 շենքից ամեն մեկին մի սենյակ և 2 սենյակ։ Ուրեմն, այդ ընթացքում մենք կառավարության կողմից նամակով արտմիության գործարանի միջնորդությամբ մենք տեղավորվել ենք լամպերի գործարանի հանրակացարանում։ Մինչև ուրեմն 97 թվականը, մինչև լամպերի գործարանի լուծարվելը, այդ տվյալ հանրակացանը եղել է լամպերի գործարանի բալանսում։ Դավիթենք եւ ընդեղ Լուսինեն եւ Նունեն եւ ընդեղ մի մանկատան երեխաները ապրել են տվյալ շենքում եւ այսինքն աշխատել են լամպերի գործարանի բալանսի վրա, սնուցումը եւ ընդեղ ասենք թե բնակության համար վճարել է լամպերի գործարանը։ Ձեզանից ով է առաջինը հայտնվել 3 կոտորակ 2-ում։ Մանկատան երեխեքը։ Հետո դուք եք եկել։ Հետո ես 94 թվականին նոր ինձ ապահովել են, ես 94 թվականի փետրվար ամսին եղել եմ տեղ այդ բնակարանում, բայց մինչև ով է տնօրինել օրինակ Դավիթի այն սենյակը, որը նա ունեցել է 3 կոտորակ 2-ում, նրա դուրս գալուց տեղափոխվելուց հետո 3-րդ շենք։ Ուրեմն Դավիթը ընդհանրապես այդ շենքում գրացում չի ունեցել, եկել է բնակվել է, չէ՞։ Ապրիկ հիմա եկել է նա իր ընկերոջ մոտ, բնակությանը հաստատել, Արտակի մոտ, և Արտակի հետ միասին Ստյոպա Հարությունյան Ստյոպան, կողքի շենքի հյուրանոցի տնորենը, պահանջելով ինչ-որ գումար, ապահովել է բնակարանով, այսինքն 3 հոգու մի սենյակում։ Ինչ նկատի ունեք պահանջել է գումար, խոսքը անօրինական։ Անօրինական ձևով։ Ահա։ Ուրեմն, հեսա ես իմ ինչ գումարի չափի մասն է խոսքը։ Ոնց որ $200։ Ժամանակ շրջանում $200։ Որ թվականի մասն է խոսքը։ Ուրեմն 94-95 թվականների մասին է խոսքը։ Հա, մենք խոսում ենք ահռելի գումարի մասին այդ դեպքում։ Ուրեմն այդ ժամանակ ինքը ինձ համար համենայն դեպս 94 թվականին դա ահռելի գումար էր ձեզ համար։ Մի հոգու համար։ Դա գումար էր։ Ուրեմն 3 հոգու ապահովել է նույն շենքի, նույն բնակարանում, ուրեմն որ ոչ մի, այսինքն կենցաղային պայման չկար, ոչ մի բան չկար, տուալետներ, բաղնիկներ ընդհանուր, եւ այնտեղ փլված, քանդված, ոչ մի ապահովություն չկար։ Շենքի վերաբերյալ իրանց ուրեմն
իրանց շենքը երբ որ կառուցվելա, ես այդ շենքի մինչև 4-րդ հարկի շինարարն եմ եկել, վերամբարձ կռունկի կռունկավարն եմ եղել։ Այսինքն մասնագիտությունը փոխեցիք, ոնց հասկացա։ Ես ընդհանրապես մասնագիտորեն 6-րդ կարգի էլեկտրիկ եմ։ Ես այդ շենքի վրա վերանորոգման աշխատանքներ եի անում եւ միաժամանակ շինարար էի։ Այդ ժամանակ ինձ ասացին, եթե կարաս վերամբարձ կռունկը աշխատացնես, այդ ժամանակ ինձ ցույց տվեցին, թե ոնց է ոչի, չկային, կռունկավար չկար, ես եմ աշխատացել։ Մի անհամեստար դուք փորձ ունեցել եք։ Չեմ ունեցել։ Դուք հասկանում եք, որ մարդկային կյանքերի հետ գործ ունեք։ Ես գիտեմ, ես ամեն ինչ, ես այդ ամեն ինչ իմանալով ես աշխատել եմ մարդկանց հետ, մի երկու ամիս իրանք կողքս են եղել, ցույց են տվել ոնց պտյան եմ, ինչ պտյան եմ, ընտրանից հետո 4-ը մինչև 4-րդ հարկ ես եմ շինել։ Ես ուզում եմ եւս մեկ անձնավորության լսել, կոնկրետ ձեր շենքից է, մանկատան սան է, որը շարունակում է մնալ 3 կոտորակ 2-ում, տիկին Գյանեն է ներկայացրել իր տան պայմանները մեր նկարահանող խմբին։ Մանկատենից դուրս եմ եկել, այս սենյակներն ինձ հատկացրել, հետո երկու երեխաներիս հետ ապրել եմ այս սենյակում, հիմա երեխաներս արդեն չապահաս են, երկու տղաներիս այստեղ եմ պարկացրել, մեր քնե, ես էլ այստեղ։ Ու տենց հաց մածը, այն ժամանակ խոհանոցը օգտակար բլիտաբան, դե սարքում էինք, բերում ենք ստեղ երեխաներին կերակրում։ Հիմա ուզում եմ թազա կահույք բանանեմ, չկա, այս պատը, օրինակ չկա, սա քանդված է այս պատը, պարկե չկա, սա արդեն ավիրվել է, սա իմ կլադովկեն է, երեխաների կոշիկները, շորերը, ձմեռայինները, որ ամառը գալիս է, ձմեռային շորերը ստեուպակովկա եմ անում, ամառայինեն եմ անում, կոշիկները, սա մեր տուալետն է, ստեղ ենք մեր կարիքները հոգում, ստեղ էլ երեխաներին լողացնում են։ Ձմռանը այս պայմաններում երեխաների միջև լողացնում ենք, օճառը կսում ենք մարմիններին, չեն ազգում, անգամ մենք չեն կզգում, հազար ու մի ձևի հիվանդություններ ենք արդեն ձեր բերել։ 3 կոտորակ 2-ում մեր նկարանող խումբը մի բան է փաստել, որ տարածքների տարբերություն կարծես չկա բնակիչների միջև։ Մի փոքր։ Ինչու՞մ է այդ մի փոքրը, որն է։ Ուրեմն սենյակ կա, որ 13-8 է եւ սենյակ կա, որ 10-13 է։ Ահա, ձերը։ Մեր իմ երկու սենյակը իրար հետ 34-8 է։ Ինչպես է ստացվել, որ դուք երկու սենյակ եք տիրապետում։ Ընտանիքով շատ է, բազմազավակ էինք, 4 տղա ունեմ եւ 1 աղջիկ, ես ինձ ապահովեցին այդ երկու սենյականոցի մեջ։ Լավ, ձեզ պետք է այստեղից բարելավում տային, այսինքն բնակարան տային դեպքում։ Բնակարան պետք է տային, մեզ ասեցին համբերեք այնքան, մինչև շենքի շենք շինարարությունը սկսենք։ Երբ է եղել այդ պատասխանը։ 94 թվականին, 95 թվականին, կառավարության կողմից այդ նամակով ես եկել եմ այդ հանրակացարան։ Իսկ 22 թվականին ինչ որ փոփոխություն եղել է պատասխանի մեջ։ Թե սպասեք շենքը կկառուցվի, դուք եկեք։ Ուրեմն ոչ մի պատասխան չկա, ընդհուպ մինչև այսօր։ Ուրեմն տրոտ ռեզերվ, աշխատանքային ռեզերվ կառավարող մարզական ընկերությունը մեզ վտարում է շենքից։ Հաջորդ մասնակիցի թե մայրը, թե ինքը գրանցում եւ իմ թորները, իմ երեխեքը բոլորին հանել են գրանցումից, անձնագրային բաժնից։ Ես անձամբ գնացել եմ անձնագրային։ Ինչ հիմքով։ Ուրեմն կողքի շենքի կես մասը հույրանոց է, տրուդ ռեզերվը վարձակալական հիմունքներով վերցրել է։ Ուրեմն ես ունեմ համապատասխան փաստաթղթեր, որտեղ գրած է իրան հող օգտագործող անատույց, հող օգտագործող։ Եթե թիվ 3 շենքի դեպքում կա պետության իրավունքի գրանցում եւ պայմանագիր պարոն Դավիթի հետ անհատույց օգտագործման, երկրորդ դեպքում փաստորեն ձեր շենքը պատկանում է ընկերությանը։ Չի պատկանում։ Ուրեմն իրանք մոտարապես 85 թվականից մեր շենքի կես հատվածը, մեր շենքը ուրեմն 39 բնակարան եւ մոտարապես 840 քառակուսի մետր տարածք, իրանք վարձակալական հիմունքներով վերցրել են տրուդ ռեզերվի սպորտային կարիքները հոգալու համար։ Վարձակալել են պետությունից, հիմա ունեն վարձակալության իրավունք։ Այո, իրանք ունեն նշված բանում։ Եվ հենց նրանք էլ գնացել են անձնագրային, դիմում են գրել, ուրեմն հաշվառումից անել։ Ուրեմն այդ տվյալ սեփականաշնորհման վկայականի մեջ գրած է անհատույց հող օգտագործող։ Իսկ իրանք այդ երկրորդ էջը հանել են, ներկայացրել են, որ շենքը իրենցն է։
Հիմա որտեղ դիմում ես կառավարություն, ես իմ որտեղ դիմում եք, հանում են, բացում են, ցույց են տալի, որ այդ շենքի, այդ ամբողջ շենքի, այդ բանը հասցեն գտնվում աշխատակայք։ Իսկ որտեղից ձեզ այդ երկրորդ թերթը, որ դուք տեղյակ եք դրա մասին։ Ուրեմն ես ստացել եմ կադաստրի կողմից, ստացել եմ թուղթը, որտեղ որ այդ երկրորդ էջը եւ վերջի էջը կա մեջը, որտեղ գրածա, որ նա հող օգտագործող է։ Ունեմ փաստաթուղթ։ Նույն փաստաթուղթը, որը լիարժեքն է, ասենք, ամբողջական թղթերից է բաղկացած, նույն ձեզ այդ պատասխանը տվող կառույցին պետական չեք ներկայացրել, որը ինձ համար արդյունավետ է։ Ուրեմն 3 չի առաջի օրը մենք մտեցել ենք անձնագրային բաժին եւ ասել ենք մենք ստացել ենք նման պատասխան եւ ամսի 14-ին մինչեւ մեզի ժամանակ եք տվել, ժամանակահատված են մեզ ներկայացրել, որ մենք պետք է դուրս գանք, գնանք, գտնենք մեզ համապատասխան կացարան և այնտեղից գրություն բերենք, որ մենք նշված հասցեցինք։ Այսինքն դա արդեն 2022-ին։ Այո։ Ահա, շատ լավ։ Մենք խոսում ենք տվյալ վերջին շրջանի մասին։ Մտածված եմ այդ հարցը տալիս, պարոն Մուրադյան։ Հարգելի պարոնայք, ինձ հետաքրքիր է հետևյալը։ Դուք խոսում եք 94 թվականից, որ տեղափոխվել եք։ Եթե հաշվենք 94 թվականից լինում է 4, եթե հաշվենք ոնց որ տիկինը տեսանյութում ասեց 2006 թվականից լինում է 3, դուք առնվազն 94-ը ես էլ չեմ համարում, անցումային շրջան է եղել լամպերի, գործարանի եւ սեփականության հետ կապված իրավունքների հետ կապված։ Ինձ մի հատ կարող եք ասել, այդ 3 ընթացքում դուք կառավարություններ եք փոխվել, մեկի ընթացքում անգամ իշխանափոխություն է եղել, վստահ եմ դուք ձեզանից յուրաքանչյուրը գոնե մի փողոց է փակել։ Ինձ կարող եք ասել, այդ պարագայում դուք չեք բարձրացնել ձեր հարցերը եւ սովորաբար վերջացնեմ միտքս, լինում է, չէ՞, այդպիսի կնճռոտ հարցերը տարիների կուտակված լուծումը գտնում է ինչ որ նեո հեղափոխությունների, նոր արարությունների միջոցով։ Ինչ են ձեզ պատասխանել այդ ժամանակ, որ այսօր դուք նույն վիճակում եք, ինչ որ 94 թվականին։ Ուրեմն պատասխանեմ ձեզ Եզևի։ Ուրեմն 2002 թվականին Տիկին Թակուին, մեր շենքի Թակուի Գրիգորյանը դիմել է կառավարություն, խնդրել անշարժ գույքի կառավարման վարչություն, որպեսզի այդ շենքի իր բնակարանը, ինքը քանի որ գետաշենից է, խնդրել է, որ իր հատվածը թույլատրեք սեփականաշնորեն։ Մարդիկ պատասխանել են, որ մենք այդ հարցով կզբաղվենք։ 2003 թվականի դեկտեմբերին Տրուդ ռեզերվի աշխատանքային ռեզերվներ կառավարման մարզական ընկերությունը ինչ որ հայտա ներկայացրել իր մասնաբաժնի մասին, որ ինքը սեփականություն ունի։ Հիմա որտեղ մենք դիմել ենք, ունենք 2002 թիվ, 4 թիվ, 6 թիվ, 8 թիվ, 12 թիվ, 10 թիվ, ունենք կառավարական բոլոր փաստաթղթերը, ես իմ հետ ունեմ, որ մենք որտեղ դիմել ենք, մեզ ներկայացրել են, որ այդ ամբողջ շենքը չեն նշել, որ ունի 2 մուտք։ Ապրես։ Կես մասը հյուրանոց է, կես մասը հանրակացարան։ Իրանք ներկայացրել են, որ 2004 թվականին իրանց սեփականաշնորհման մեջ նշված է, որ իրանք այդտեղ շենք պետք է կառուցեն։ Հետաքրքիր է, որ ձեզ այդքան խոսելուց հետո այդպես էլ չեն լսել։ Զավեն Նալբանդյանը ուն քիչ առաջ դուք հիշատակեցիք խոսքի մեջ, եւս այսօր այստեղ է, եկեք նրան եւ նրա պատմության մանրամասները լսենք։ Համեցեք, բարի երեկո։ Դուք կարծես տեղափոխվել եք այստեղ, որովհետև ձեր ծնողներն են աշխատել լամպերի գործարանում։ Դուք ինչ պատմություններ ունեք այս տարածքի հետ։ Ձեր ծնողները ո՞վ են։ Այո։ Ահա, ապրում են ձեզ հետ։ Հա։ Ահա, էլ ովքեր են ապրում այդ տարածքում։ Ծնողներս եւ ես ու քույրս։ 4 հոգի։ Դուք էլ չեք կարողանում ոչ մի իրավունք այստեղ ձեռք բերելի բնականի վերաբերյալ։ Չեն կարողանում, որովհետև իրանք այնպես են խճճը, որ օրինական մարմինները մենակ կարող են այդ հարցին լուծում տալ, բայց այնպես տպավորությունը բոլորը շատ զբաղված են ու չեն ուզում այդքան անել։ Կարող են կատացնել ինչով են զբաղված։ Չէ, դրանով չեմ հետաքրքրվում, գուցե ոչ բանով զբաղված չեն, ուղղակի հանգստի սիրահարներ են, որ գիտեմ մի բան մեջ պետք է շատ խոնան, որ բացահայտեն, ասում են դե լավ, հաջողություն կոպիտ ասած, բայց եթե ճիշտ մոտեցում ցուցաբերվի քաղաքացի։ Ըստ ձեզ ո՞րն է ճիշտ մոտեցումը ձեր պարագայում։ Ձեզ նկատի ունեմ նաև այն բնակիչներին, ովքեր ձեզ հետ հավասար կիսում են նույն խնդիրը։ Եթե քաղաքացին ունի խնդիր, մանավանդ այդ շենքում մոտ 30 ընտանիք ունեն խնդիր դրսում հայտնվելու, խնդիրը մենակ քաղաքացու խնդիրը չի, պետական պետության խնդիրն է։ Որտեղ եթե պետությունը անտեսի, ստեղ ես 30-ի խնդիրը, այնտեղ են մյուս 30-ի խնդիրը, արդյունքում մարդիկ կհիասթափեն ու բնում են արտագաղթի ճանապարհը, հետո ասում են խիսենց եղավ։
Հետո կստացվի Դավիթի պատմության շարունակությունը, որ չեք տիրապետել և այլևս չեք էլ կարող որևէ իրավունք բանացնել։ Դադարից հետո շարունակում ենք, նախ կվերադառնանք, հետո կշարունակենք մտքերի փոխանակումը։ Թբիլիսյան խճուղու շենքերից առնվազն 3-ը խնդիրներ ունեն։ Ոչ թե շենքերը, այլ այնտեղ ապրող մարդիկ։ Նրանցից մի քանիսն այսօր մեր տաղավարում են։ Վերադառնում ենք։ Եկեք ներկայացնեմ ևս մեկ հոգու, ով իր խնդիրները պատմել է մեր տեսախցիկի առաջ, երբ նկարանող խումբն ուղևորվել էր այս շենքեր։ 3 կոտորակ 14-ի բնակիչ Աղավնի Մկրչյանն է խոսել մեր նկարանող խմբի հետ։ Ես մանկատան սան չեմ եղել, 97 թվականին ինձ հետ մի բան պատահեց, ես հայտնվեցի Աբովյանում և երեխաներս հայտնվեցին մանկատունը։ Հետո երբ որ դուրս եկա այդ թվականներին, երեխաներին չէին հանձնում ծնողներին, որովհետև բնակարան չկա, աշխատանք չկա։ Հիմա բնակարանը ստացել է իմ աղջիկը, Գալստյան Հասմիկը, մենք այստեղ ապրում ենք, ես տղաս աղջիկս, նաև մեկ վերցրած երեխա, իրա մայրը թողելա գնացելա, որի համար պետությունը նրան ոչինչ չի տալիս։ Մենք վախենում ենք, որ վաղը կարող է մյուս օր 2 տարի հետո գալ, մեզ ասեն բնակարան ազատեք, գնացեք։ Դիմում էին գրել սերտիֆիկատի համար, որ տուն առնեինք, 2 ամիս պակասում էր իրա մանկատուն մնալուց, 17-ը լրան մանդվումա տեխնիկու, գալիս է Երևան։ 2 ամսվա համար սերտիֆիկատը չտվեցին, իսկ հիմա իրան տված սերտիֆիկատով այդ 6 միլիոնով մենք գյուղում էլ տուն չենք կարող գնել։ Գրանցում ունենք 10 տարվա ու վերջ, 10 տարին կլրանա, բոլորիս կհանեն այստեղից։ 14 թվականի դեկտեմբերին բացում էին անում, այդ վարչապետը Հովիկ Աբրահամյանը եղել է այստեղ և շրջել է շենքում, բնակարանները նայել է բացման օրը ու հետնել ասել է, «Էս ինչ է, խոզաբուն է, սարկած»։ Իրականում այսպիսի պատմությունները անթիվ, անհամար են եղել և մենք առանձնացրել ենք մի քանիսը։ Յուրաքանչյուր բնակիչ այս շենքում իր պատմությունն ունի, որը մի ամբողջ դրամա է և ամեն մեկը երևի թե մի առանձին եթերի պատմություն։ Թբիլիսյան խճուղու 3-14 շենքի պարետ Գևորգ Խաչատրյանը մեզ հետ խոսեց բնակիչներին անհանգստացնող հարցերի մասին ևս։ Հիմնականում շենքը, ասենք, դա հարթակ է, ծոցապ նախարությունը տրամադրել, ասենք, կարիքավորներին, մանկատան սաներին, հաշվանդամներին, տարբեր սոցիալապես անապով մարդկանց ու պայմանագիրակ ընկած, ասենք, տարբեր մարդկանց է, տարբեր ժամանակով։ Մանկատան սաների հետ կապված, ուրեմն տարի սկզբին ծոցապ նախարությունը սերտիֆիկատային ծրագիր մտրեց, որտեղ 7 տարի եւ ավել, ասենք, ապրած մանկատանը ապրած շրջանավարտները, ասենք, սերտիֆիկատ են ստանում ու ասենք դրանով բնակարան են գնում, իրանք սեփականությունն է դառնում, իրանք պնդում են, որ պետք է էլի բանանենք, ինչի համար, ասենք, չափահաս մարդիկ եք, ասենք, գնացեք ձեր կյանքը ուրիշ ձևի կառուցեք։ Մանկատան սաների հիմնական բանը լրանում է 23-24 թվականներին, այդ որտեղ որ իրանք ապրում են, ուզում են իրանք սեփականացնեն կամ նվիրատրեն կամ չգիտեմ ինչ։ Ծոցապ նախարարությունը էդիտենց ոնց որ աջակցի էլ, ասենք, ժամանակավոր աջակցի, որ հետագայում մարդիկ իրանք կյանքը դասավորեն, էդի անժամկետ չէ էլի, այդ սերտիֆիկատով 6.300.000 դրամով։ Մարդիկ կան վերցրել են, օրինակ մարդ կա, վերցրել է այդ, մտել է այդ սերտիֆիկատային ծրագրի մեջ, շրջաններում տուն է հայտարարել ու գնել է, ասեն այդ գործընթացի մեջ են իրանք։ Մարդ կա, չէ, ի՞նչ փող է, ես կենտրոնում այստեղ այս Արաբկերի տարածքում եմ ուզում կամ չգիտեմ, կենտրոնում եմ ուզում, ես եմ ուզում, ես եմ ուզում։ Փաստորեն ստացվա պարոն Խուրշուդյանի ասածն է կիրառվում, էլի տալիս են, պայմանները վատն են ստեղծում, որպեսզի մարդիկ ճարահատյալ լքեն, և խոսքի մեջ բազմիցս նշեց, որ դա չի տրվում
անհատույց, այսինքն երկարաժամ, ինչքան կապրեն, այսինքն հասուն մարդիկ եք գնացեք ձեր գլխի ճարը տեսեք, իսկ ինչ եք անում, որ այս մարդիկ գնան գանոր սերունդը, ինչ եք անում? Այսինքն այստեղ կառուցված է բուֆերային շենք, որը կատարում է իր անցումային ժամանակահատվածի դերը, դուք ապրում եք այդտեղ, այնքան ժամանակ, որտեղ որ այդ 10 տարին, թե 15 տարին կանցնի, դուք իդեպ ասեմ պետության մտածելակերպով եմ ասում, հա, ձեր ժամանակահատվածում պետք է կարողանաք այդ ընթացքում ձեր լավ տարիները ներդնեք, որպեսզի ձեզ համար ձեր անկյունը գտնեք, ձեր գումարներով, գնաք ապրեք ուրիշ։ Իսկ ավելի անտարբերի առնվազն այդ մասին, եթե նույնիսկ այդպիսին է պլանները, մարդկանց տեղյակ պահել, որպեսզի… Առնվազն պետք է մարդկանց այնպես անեն, որ… Հոգեբանորեն պատրաստեն, որ լավագույն տարիները նրանք պիտի ծախսեն այստեղ ապրելով, որպեսզի կուտակեն միջոցները, որ այսպիսի պաշտոնատար անձինք բացարձակ որևէ լումա չներդնելով, խորհրդային տարիների փլուզումից հետո ստացան հնարավորություն սեպականաշնորելու իրենց բնակարանային տարածքները։ Գիտեք, այսպիսի սոցիալական անարդարություն թույլ տալ մի երկրում, որտեղ քո գլխին ուղակի ընկել է բնակ տարածք և դու հիմա այդ հիմքով խտրականությանս ենթարկում այնպիսի խմբերի ներկայացուցիչների, որոնք առաջին ունեն պետության հոգացության կարիքը, իրականում յուրաքանչյուր այս դեպքով երևում է մեր երկրի իրական վիճակը։ Տեսեք, խտրականություն, տեսեք, այստեղ մի քիչ շատ կոպիտ է հնչում, որովհետև նա ոչ մեկ օրով պետք է իրենց տեղափոխել, նրանք պետք է գնան իրենց բնակարանները և նրանք ապրեն հանրակացանում առանց ջուր։ Որպեսզի նրանք հասկանան, ինչ է նշանակում սոցիալական հոգացություն։ Ձեր կրքերը միշտ զարգացած են ավելի ուժեղ, բայց ձեզ ասեմ ինչն է այստեղ պատճառը։ Տեսեք, վաուչերի անուն են տալիս, այստեղ այսինքն մարդկանց տրամադրում են, պարոն Ուրադյան, որ նրանք վերցնեն այդ 6 միլիոնը, և այդ 6 միլիոնի վրա կարող է 300,000, և խոսքը վերաբերում է միայն մանկատան սաներին, չի վերաբերվում դա Զավենին և նրա ընտանիքին, և չի վերաբերում Աշոտին ու նրան։ Այո, բայց մանկատան սաների մասին էր ասում, տեսեք, 6,300,000-ին ինչ ուզում ես ավելացրու, չես ավելացնի, այստեղ դու գնա, և տեսեք համաձայնվողներ եղել են շրջաններից մեկում, և ես վստահ եմ, որ հիմա եթե նրանց այդ նույն համապատասխան մարմիններին ասենք, բա ինչի է այսպես դուք բաներ եք, տարբերություններ եք դնում մարդկանց մեջ, ինձ գիտեք ինչ են պատասխանելու, որ նույն մանկատան սանը եկել է մարզերից շատ դեպքերում, այսինքն սոցիալական անարդարությունը երկու ստեք իր պտուղները ցույց է տալիս։ Ես ուզում եմ նաև լսել աշխատանքային ռեզերվներ, մարզական, հասարակական կազմակերպության ղեկավարի տեղակալ Արման Այվազյանին, որը մեզ ներկայացրել է իրավիճակը իրենց կողմից։ Ժամանակին 89 թվականին այդ 3 հարկը, որտեղ որ իրանք բնակվել են, պայմանագրային հիմունքներով մեր կազմակերպությունը նախարարության ժամանակ լուսավորություն ա եղել, լուսավորության նախարար։ Միջնորդությամբ անվարձահատույց տվել ա քոլեջին, այդ կողքը քոլեջ կա։ 10 տարի ժամկետով ոչ մի կերպ հնարավոր չի եղել իրենց անել։ Տարբեր պայմաններ առաջարկվել իրենց դեռ այն ժամանակվանից, այլ վարձակալական հիմունքներ, այլ չգիտեմ ինչ որ նամակներով, ինչ որ ձևով, մենք հիմա էլ իրանց չենք ուզել նեղացնել։ Ես ինքս անձամբ դիմել եմ ոստիկանություն, ոստիկանության թաղային տեսուչների հետ գնացել ենք, օրենքով սահմանված կարգով իրենց տեղեկացրել ենք, պայմանավորվել ենք, որպեսզի դա օրինական լինի, որտեղ իրանք այդտեղ ապօրինի են ապրում, այսինքն սահմանել ենք յուրաքանչյուր սենյակի համար սիմվոլիկ 5000 դրամ ամիսը, որ ամեն ամիս տանեն մուծեն մեր կազմակերպության հաշվի համարին, բայց ոչ մեկ չի մուծել դա։ Իրանք ընդամենը պնդում են, որ սա մենք այդտեղ ապրել ենք այսքան տարի, դա մեզ հիմքա, որ պետք է մնանք։ Իրանք դա շփոթել են, կա օրենք, որտեղ որ եթե համայնքի սեպականություն կա, որ հանրակացարա, որը պատկանում է համայնքին, ոչ թե որևիցե կազմակերպությանը կամ ինչ որ անհատի, այդ ժամանակ 10 տարուց ավել այդ հանրակացարանում բնակավորները կարող են սեպականաշնորել, այսինքն օրենքները խառնել են իրար, իրանք դիմում են ամեն տեսակի ինչ որ չգիտեմ ամեն ինչի, որպեսզի փորձեն այդտեղ մնալ։ Մեծ մասը, ովքեր որ դիմել են, իրանք պետությունից ստացել են փոխհատուցում որպես սոցիալապես անապահովներ։ Պարոնը ինքը հենց շփոթեց, եթե ձեռքբերման վաղեմությունից խոսենք, պարտադիր չի համայնքից, այսինքն
մի խոսքով ինքն է շփոթում։ Տեսեք, ձեր խնդիրը ունի հստակ քաղաքական լուծում, հա։ Ինչու՞ քաղաքական։ Որովհետև կառավարության այդ բազմաթիվ որոշումները, փորձություններով, ով որտեղ վազի գնա, ջուր քաշի, չգիտեմ, ցածկի, պտտի վագրի գլուխը, որ վերջում ոսկիներ թափվեն, լինի քաղաքական, իշխանական կամբ խնդիրը լուծելու, շատ կարևոր է, որ չկան ինչ-որ վեճեր տարածքային, բոլորը ունեն իրենց անկյունները, հա։ Լինի կամք, խնդիրը կլուծվի, չկա քաղաքական կամք, ուզում եք 5 ձեր փաստաթղթերի չափ հավաքեք, ոչ մի օգուտ չի լինելու դրանից։ Ունենք, մենք օգուտ ունենք։ Թե ինչպիսին կլինի արձագանքը, եւ ամենակարևորը կլինի թե ոչ, ժամանակը ցույց կտա։ Բայց հիշենք, որ այս մարդիկ են եւս, ովքեր ապրում են մեր կողքին, այս մարդիկ են եւս, ովքեր ապրում են գոհ ու դժգոհ, այս մարդիկ են, որ մեզ բոլորս մեզ բոլորից կարող են դարձնել ուրախ ու ավելի դժբախտ։ Հուսանք, այսօր երեք շենքի բնակիչների ձայները ինչ որ մի տեղ կհասնեն, եւ այդ տեղից անպայման ինչ որ, բայց արձագանք կլինի։ Այսօր այսքանը։ Առողջ ու երջանիկ եղեք, հանդիպենք, ցտեսություն։